Հայաստանի խորհրդարանն արձակելու եւ հունիսին արտահերթ խորհրդարանական ընտրություններ անցկացնելու համար Հայաստանի ազգային ժողովի Իմքայել խմբակցությունը վարչապետի պաշտոնում առաջադրել է Նիկոլ Փաշինյանի տեկնացությունը։ Առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանն անդրադարձել է քաղաքական պայմանավորվածությանը, որով խորհրդարանը գնում է լուծարման։ Տեր-Պետրոսյանը նախագահին սահմանադրական դատարանի դատավորներին եւ Բարգավաճ Հայաստան ու Լուսավոր Հայաստան խմբակցություններին կոչ է արել լրջությամբ վերաբերվել Էդգար Ղազարյանի այն հոդվածին, որի համաձայն վարչապետը հրաժարական ներկայացնելուց հետո պաշտոնավարման իրավունք չունի, եւ եթե Նիկոլ Փաշինյանը հիմա կատարում է վարչապետի պաշտոնից բխող գործողություններ, ապա պետք է հարուցվի քրեական գործ իշխանության յուրացման հոդվածով։ Պաշտպանության նախարար Վաղարշ Հակարությունյանն ընդունել է Հայաստանում Կանադայի դեսպան Էլիսոն Մարի Լեքլերին։ Դեսպանը տեղեկացրել է, որ Կանադայում լրջորեն ուսումնասիրում են ԱԹՍ-ներ արտադրող թուրքական ընկերություններին կանադական սարքավորումներ վաճառելու սահմանապակումների հետ կապված խնդիրը, ապագայում նման դեպքերի բացառման համար։ Պաշտպանության նախարարն ընդունել է նաև Հայաստանում Հնդկաստանի դեսպան Կիշան Դանդևալին և քննարկել պաշտպանության ոլորտում Հայաստանի և Հնդկաստանի համագործակցության ներկայվիճակն ու առաջիկա ծրագրերը։ Հատուկ ուշադրություն է դարձվել ռազմատեխնիկական համագործակցության զարգացման հեռանկարներին։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը կրկին խոսել է Զանգեզուրի Միջանցքի ծրագրի իրականացման մասին եւ այլ պետություններին կոչ արել գնահատել այդ ծրագրի նշանակությունը։ Հայաստանի վարչապետը հիշեցնենք համաձայնել է Ադրբեջանի համար բացել ճանապարհները, բայց դեմ է հանդես գալիս Միջանցքի ծրագրին։ Թուրքիայի նախագահի խոսնակը հայտարարել է, որ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի հայտարարությունը, որ Օսմանյան կայսրությունում հայերի կոտորածները ցեղասպանություն են համարվում, պարզապես վրդովեցուցիչ է անվանել։ Նա ասել է, որ Թուրքիան առաջիկա ամիսներին կպատասխանի։